Սապլայ կազմակերպության հերթական այցը Անահիտ Յասոյանի բնակարան է։ Անահիտը 63 տարեկան է, այրի է, չի աշխատում, խնամում է երկկողմանի ծնողազուրկ թոռնուհուն։ Անահիտի դուստրը ամուսնությունից հետո ունենում է մեկ դուստր, սակայն ամուսնությունը անհաջող է ստացվում և ամուսնալուծվում են։ Փեսան մահանում է 2016 թվականին։ Մեկ տարի անց 2017 թվականին նոյեմբեր ամսին ավտովթարից մահանում է դուստրը և երեխան մնում է տատիկի տիկին Անահիտի խնամակալության տակ։ Աղջիկս էլ մահացավ, փեսաս մահացավ, մնացինք ես ու երեխան։ Տանում եմ երեխուն, որտեղ որ տեսնում եմ անվճար է, տանում եմ, որպես երեխան գոնե մի բանի հասնի։ Սովորում է գերազանցիկ, շատ լավ խելացի, շատ լավ երեխա է։ Ինչ եմ ուզում, որ երեխան, ասենք, ուրիշ վիճակում հայտնվի։ Թոռնուհին Քնարիկը 9 տարեկան է, սովորում է 3-րդ դասարանում, տատը չի աշխատում, չի կարողանում ամբողջությամբ հոգալ երեխայի կարիքները։ Ընտանիքը բնակվում է մեկ սենյականոց բնակարանում, վարձով, ամսական վճարում է 25,000 դրամ, 52 դոլար։ Կինը սեփական կացարան չունի ու վերջինիս հանգիստ չի տալիս այն միտքը, թե որտեղ է ապրելու իր թոռնուհին, երբ մեծանա։ Ընտանիքի միակ եկամուտը կազմում է երեխայի ծնողազրկության թոշակը։ Գիտեք ոնց, թոշակ ես տանում երեխան, բայց այդ թոշակը տան վարձը տալիս եմ, կոմունալը տալիս եմ, ասում եմ, չեմ լաց լինում, որ բան է, արդեն 7-րդ օրն է երեխուն, չունեմ ոչինչ տալու, այսօր բրինձով փլավ բանավ չեմ ուտում, խնդրում եմ, ասում եմ, բալես կեր, սովա չէ սեղնի, ասում եմ, դես տամոքսը չի բաներնի, մինչև թեի տվեցի, մի կերպ մի երկու գտալ հազի, որ բան, արդե 7-րդ օրն, ասում եմ, չեն ասկանում, որ, ասում եմ, թոշակը շատ է, թոշակը, որ տալիս են կոմունալու բան, չեմ հասցնում, չի լինում, չեմ խապում, խնդրում եմ նայեք, նույնիսկ խալած ելնիկը, նույնիսկ դաշրվում աշնգից մեջ, որ ոչինչ, ոչ թե ինչ, որ ես լաց եմ, մուրացկան չէ ես, մուրացկան չեմ ապրել, ապրել եմ ժամանակին, բայց մի որ սենց վիճակի միջրեմ հայտնի է չգիտեմ։ Թունդ կանաչ աչկեր ուներ, սև մազեր, սև ունկեր, երկար թերտիշներ։ Կարոտում ես մամային։ Դու ոնց ակարնուր մամայի շորորդ հիշի։ Տատիկը տարագիտ շորը հանեց, ես տեսա, ես պործեցի հակը սեղավ, տատիկը սավ թողմնա հակըտ, հետո ես սեցի տատիկը ինչի չես տա հակնի, մին կսավ էլ հակիտ մեծ է։ Ինձ բայց ինձ ասում էր, տատիկ գիտես, եթե դու շատ լացնես Աստված Պապը կներվի, մի լացեղի, որտև Աստված Պապը ինչ արեց իրեն, ինչ արեց միացին։ Ֆորտուն տվեց, որ հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Երբ ոգիս քույր չունենք, հիմա ունեցում։ Մենք ոգիս։
Լայ ներկայացուցիչները լսեցին տիկնոջ խնդիրներն ու հեռացան, հաջորդ այցնում չուշացան։ Ամենը օրեր անց վլայ կազմակերպությունը կրկին ընտանիքի կողքին է։ Բերված սնունդը մի քանի ամիս մոռացնել կտա օրվա հացը վաստակելու խնդիրը։ Եղեցիկ հագուս, նորաոճ կոշիկներ, պայուսակ տետրեր ու գրիչներ, փոքրիկ աղջիկը պատրաստ է սեպտեմբերի 1-ին բարձր գլխով դպրոց կմտնի։ Ֆլայ եւս մեկ ընտանիքի տվեց հնարավորություն մեկ քայլ անելու դեպի առաջ։ Այսուհետ ընտանիքն արդեն կմտածի նոր ծրագրերի մասին։ Գիտակցումով, որ կողքին է Ֆլայ կազմակերպությունը։ Thank you, Ֆլայ։